Պատկերացրեք մի այսպիսի սարսափ ֆիլմի սցենար։ Ինչ որ քաղաքում կա մի կամուրջ, որի վրայով անցնելիս շները ինքնասպանություն են գործում։ Ասեք, որ ինչ որ հետաքրքիր բան կա այս գաղափարի մեջ։ Հանգիստ կարած շատ ընտիր միստիկ ժանրի ֆիլմ դառնար։ Բայց ինչ կանեք դուք, եթե ձեզ ասեմ, որ այդպիսի կամուրջ իրականում իսկապես գոյություն ունի։ Կամուրջ, որի վրայով անցնելիս շները ինքնասպանություն են գործում։ Ողջույն։ Ես Ռուբեն Եսեանն եմ եւ այսօր ձեզ կպատմեմ Շոտլանդիայում գտնվող Օվերթոն կամուրջի մասին, որը տարիների ընթացքում արդեն իսկ պատճառ է դարձել, որ շուրջ 600 շուն անհասկանալի պատճառով այդ կամուրջից իրեն ցածնեցի։ Այո, դուք ճիշտ լսեցիք։ Իր ստեղծման պահից մինչև օրս շուրջ 600 շուն իրեն ցած են ետել այդ կամուրջից։ Այս անհասկանալի երևույթի պատճառով այդ կամրջից իրենց ցած նետած 600 շներից ավելի քան 50-ը սատկել են, իսկ մյուսները ստացել են բազմաթիվ մարմնական վնասվածքներ։ Ի վերջո, ինչ է կատարվում այստեղ։ Ինչու է Օվերթոն կամուրջը պատճառ հանդիսանում շների նման պահվածքի։ Օվերթոն կամուրջը գտնվում է Շոտլանդիայում, Դամբրթոն քաղաքում։ Այն կառուցվել է 19-րդ դարի վերջին, 1895 թվականին։ Կառուցել է մի անգլիացի ճարտարապետ, Հենրի Միլներ անունով, ով այն ժամանակներում քիչ թե շատ հայտնի էր իր գործում, իսկ անվանումը կամուրջը ստացել է հենց իր հարևանությամբ գտնվող Օվերթոն առանձնատան պատվին։ Ամեն ինչ սկսվեց 1859 թվականին, երբ շոտլանդացի բիզնեսմեն Ջեյմս Ուայթը այստեղ գնեց տարածք և 3 տարի անց 1862-ին այնտեղ կառուցեց այս հրաշագեղ առանձնատունը, որը կոչվեց Օվերթոն։ Այն շատ հայտնի է Շոտլանդիայում, այստեղ նույնիսկ մի շարք հայտնի ֆիլմեր են նկարահանվել։ Երբ 1884 թվականին գործարար Ջեյմս Ուայթը մահացավ, Օվերթոն առանձնատունը ժառանգեց նրա որդին, Ջոն Քեմփբել Ուայթը, ով պլանավորեց ճարտարապետական հավելումներ անել առանձնատան համար։ Հենց այս նպատակով էլ նա վարձեց ճարտարապետ Հենրի Միլներին, ով սկսեց առանձնատանը միացող կամրջի շինարարությունը։ Շինարարությունը ավարտվեց 1895-ին, և կամուրջը դարձավ արժեքավոր ճարտարապետական կոթող Շոտլանդիայի համար, սակայն ոչ ոք չէր էլ պատկերացնում, որ այն ժամանակի ընթացքում վերածվելու է սարսափելի վայրի։ 1859-ից մինչև 1950 թվականը այս կամրջի հետ կապված արտասովոր դեպքեր չեն գրանցվել, ամեն դեպքում դրանց մասին վկայություններ չկան։ Իսկ այ 1951 թվականին պաշտոնապես հաղորդվեց այն մասին, որ մի մարդ իր շան հետ միասին այդ կամրջի վրայով անցնելիս ականատես է եղել, թե ինչպես է իր շունը կորցնում ինքնակառավարումը, վազում դեպի պատը և իրեն ցած նետում Օվերթոն կամուրջից։ 1955 թվականին այդպիսի դեպքերի թիվը անցնում էր արդեն 50-ը, իսկ մինչև օրս գրանցվել է նմանատիպ դեպքերի շուրջ 600 դեպք։ Ներկայացնեմ այդ 600 դեպքերի մասին արված հաղորդագրություններից մեկը։ 2014 թվականին Ալիս Տրևրոու անունով այս կինը իր որդու և Սփրինգեր Սպանիել տեսակի շան հետ զբոսնում էր այդ տարածքում, սակայն շուտով նա զանգահարում է ոստիկանություն և հաղորդում հետևյալը. Մեր շունը քեզին կամրջի վրա էր, իսկ մենք մեքենա էինք կայանում, երբ ես ու որդիս քայլեցինք դեպի քեզին, նկատեցինք, որ նա կանգնած է կամրջի վրա և ուշադիր նայում էր ինչ-որ բանի, մինչ մենք կհասնեինք նրան, նա ցատկեց ներքև, իմ շունը չունի այդպիսի բնավորություն, օգնեք, խնդրում եմ։ Ալիս Տրևրոուի շունը բարեբախտաբար ողջ մնաց, սակայն ստացավ մի շարք տրավմաներ, բայց թե ինչն էր ստիպել նրան ցատկել Օվերթոն կամրջից, այդպես էլ մնաց անհայտ։ Հետաքրքիր այն է, որ Օվերթոն կամուրջում բացի շների հետ պատահած դեպքերը, տարիներ առաջ պատահել է ևս մի դեպք,
որը թերևս ավելի սարսափելի է, քան շների դեպքերը։ 1994 թվականին Քևին Մոյ անունով մի մարդ վերցնում է իր երեխային, որը ծնվել էր ընդամենը 2 շաբաթ առաջ, գնում է Օվերթոն կամուրջ, կանգնում պատնեշի մոտ և երեխային ցածն է դում այնտեղից։ Բայց սա դեռ ամենը չէ։ Երեխային ցածն ետելուց հետո Քևին Մոյը ինքն է ցատկում կամրջից ներքև։ Երեխան ցավոք մահանում է, սակայն սեփական ցատկից հետո հայրը ողջ է մնում և նորից բարձրանալով կամրջի վրա փորձում է կրկին ցածն ետվել։ Շուտով նա ձերբակալվում է ոստիկանության կողմից, իսկ քիչ ժամանակ անց հայտնվում հոգեբուժարան։ Այս սարսափելի պատմությունը պատճառ է դառնում, որ մարդիկ ավելի զգուշանան Օվերթոն կամրջից։ Այն վարքագիծը, որով Քևին Մոյը ողջ մնալուց հետո փորձել էր կրկին կամրջից իրեն ցածն ետել, դրսևորվել է նաև կամրջից ցածն ետող որոշ շների մոտ։ Արձանագրված 600 դեպքերի շարքում կան մի քանիսը, որոնց ժամանակ ցածն ետված շունը ողջ մնալուց հետո բարձրացել է Օվերթոն կամրջի վրա և կրկին ցատկել ներքև։ 2019 թվականին Օվերթոն առանձնատան ներկայի սեփականատերեր Բոբ և Մելիսա Հիլերը հայտնեցին, որ այդ առանձնատանը իրենց 17 տարվա բնակության ընթացքում բազմաթիվ անգամ ականատես են եղել, թե ինչպես են տարբեր շներ քայլում կամրջի վրայով, այնուհետև շրջվում և վազելով իրենց ցածն ետում կամրջից։ Եղել է ժամանակաշրջան, երբ ամիսը առնվազն 1 նմանատիպ դեպք է գրանցվել, ինչից հետո տեղական կառավարման մարմինները Օվերթոն կամրջի վրա ցուցանակ են տեղադրել, որի վրա գրված է. «Վտանգավոր կամուրջ, ուշադրության կենտրոնում պահեք ձեր շանը»։ Այս կամրջի վրա շների նման պահվածքի հստակ բացատրություն մինչև օրս չկա։ Կան միայն բարկացներ, որոնցից ամենահավանականը պատկանում է հոգեբան կենդանիների բժիշկ Դեյվիդ Սենսին, բայց մինչ այդ վարկածը լսելը եկեք հասկանանք, արդյոք կենդանիները կարող են ինքնասպանություն գործել։ Եթե հետևություն անեն գիտական հետազոտությունների և կենդանիների բժիշկների մեկնաբանություններից, մեծ հաշվով ոչ, սակայն պատմության մեջ գրանցվել են դեպքեր, որոնք քննարկելի են։ Օրինակ, 1970 թվականի ապրիլին այն ժամանակներում շատ հայտնի Flipper հեռուստաշոուի գլխավոր հերոս Դելֆինը, որի անունը Քեթի էր, մի օր իջավ լողավազանի ամենախորքը, հրաժարվեց օդ շնչելու համար վեր բարձրանալ և միտումնավոր մնաց այնտեղ մինչ խեղդվելը։ 1845 թվականին London News-ը հայտնում է Newfoundland տեսակի միշան մասին, որը հանկարծակի ցատկել է լողավազանը և դուրս չի եկել այնտեղից։ Երբ նրան դուրս են հանել լողավազանից, նա կրկին ցատկել է ջրի մեջ։ Երրորդ անգամ ցատկից հետո շունը խեղդվել է։ Կենդանական աշխարհում կա միջատների մի տեսակ, որի անվանումը թարգմանվում է որպես Սիսերա միջատ։ Այս միջատները իրենք իրենց պայթեցնելու հատկություն ունեն, և երբ որևէ այլ միջատ հարձակվում է իրենց խմբի վրա, Սիսերա միջատը պայթեցնում է ինքն իրեն իր հարազատներին պաշտպանելու նպատակով։ Կան նաև ծովից իրենց ապնետող և այնտեղ սատկող մի շարք ձկների, այդ թվում շնաձկների նման պահված դրսևորելու դեպքեր։ Իհարկե, այս ամենը քննարկելի է և գիտությունը հստակ չի որակում նշված դեպքերն ու գործողությունները որպես ինքնասպանություն։ Մասնագետներն ավելի հակված են նրան, որ դրանք եղել են ինքնապաշտպանիչ ռեակցիաներ։ Իսկ բժիշկ Դեյվիդ Սենսը շների դեպքում առավել ևս վստահ է, որ ինքնասպանություն հենց այնպես տեղի ունենալ չի կարող։ Ըստ նրա, Օվերթոն կամրջում կոնկրետ ինչ-որ բան է ստիպում շներին ցածն ետվել այնտեղից։ Շոտլանդիայում գործող կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի կանխարգելման կոմիտեն 2005 թվականին բժիշկ Դեյվիդ Սենսին ուղարկեց Օվերթոն կամուրջ հետազոտություն անցկացնելու նպատակով։ 1.4 ուսումնասիրություն կատարելուց հետո, ահա թե ինչ հայտնեց բժիշկ Դեյվիդ Սենսը։ Կամրջի տակ կամ բույն դրած բազմաթիվ մկներ, սկյուռիկներ և հատկապես ջրաքիսներ։ Վերջիններից հոտը շատ է գրավում շներին և նրանք դա զգալուց ուղակի վազում են հոտի ուղղությամբ։ Հենց սա է պատճառը, որ այստեղից իրենց ցածն ետած շների մեծ մասը եղել են երկարադունչ շներ, որոնք ունեցել են սուր հոտառություն։ Քանի որ շների տեսողությունն այնքան էլ լավ չէ, նրանք չեն կարողանում հասկանալ, որ կամրջի պատնեշից հետո ձոր կա, և ցատկելով արդյունքում ընկնում են այնտեղ։ Դեյվիդ Սենսը նաև իր ասածը փորձեց հաստատել օրինակով։
Նա մի տարածքում իրարից որոշակի հեռավորության վրա դրեց 3 կտոր, որոնց վրայից գալիս էին մկների, սկյուռիկների եւ ջրակիցների հոտեր։ Ընտրելով մի քանի շների, Դեյվիդ Սենսը հետևեց նրանց վարքագծին։ Շների մեծ մասը արագ մոտենում էր ջրակիցի բույրն ունեցող կտորին։ Այս ամենից հետո, այս տեսակետը համարվեց Օվերթոն կամրջի առեղծվածային բնույթի բացատրության ամենահավանական տարբերակը։ Սակայն շատ հետազոտողներ համաձայն չեն Դեյվիդ Սենսի տեսակետի հետ։ Նրանք բերում են հակափաստարկներ, ասելով. Ինչու հենց Օվերթոն կամուրջը։ Աշխարհում բազմաթիվ կամուրջներ կան, որոնց տակ մկներ եւ այլ կենդանիներ են ապրում, սակայն դրանց վրայից շները ցած չեն նետվում։ Ոմանք նույնիսկ հետազոտություն են անցկացրել կամրջի մոտ, այնտեղ ջրակիցներ հայտնաբերելու նպատակով, սակայն ըստ նրանց որևէ ջրակից այնտեղ չի հայտնաբերվել։ Դեյվիդ Սենսին հակադարձեց նաև այդ տարածքում արդեն 50 տարի որսորդությամբ զբաղվող Ջոն Ջոյսը, ասելով, որ նա որևէ անգամ այդ վայրերում ջրակիցի չի հանդիպել։ Իսկ թռչունների պաշտպանության միությունը շուտով հայտնեց, որ սեփական հետազոտությունն է իրականացրել և հաստատում է կամրջի տակ ջրակիցների բների առկայության փաստը։ Այս հակասական տեսակետերը հանգեցրեցին նրան, որ Օվերթոն կամրջում կատարվող տարօրինակ դեպքերի հստակ բացատրություն այդպես էլ չտրվեց։ Շատերը հավատում են ջրակիցների հետ կապված վարկածին։ Շատերն էլ հավատում են կամրջի տարածքում չար ուժերի, հոգիների գոյության կամ մեկ բառով ասած կամրջի վրա պարանորմալ երևույթի առկայությանը։ Թե ինչ է կատարվում այնտեղ, ես ինքս չգիտեմ, բայց եթե մի օր հայտնվեք Շոտլանդիայում եւ հետաքրքրությունից դրթված ցանկանաք տեսնել Օվերթոն կամուրջը, ապա ոչ մի դեպքում այնտեղ չտանեք մեր սիրելի չորկոտանիների որևէ տեսակ։ Հակառակ դեպքում միգուցե կհանդիպեք։